Ունք նոր միացան հաջելի ու գնդրություն։Din Seliner, Եվ հուրին անշուշտ բարև հայտակրով մենք փոխանցած ենք ձեզի, որ Ակադեմիայի մասին եւ նոր դպրոցը գարբեդագործությունն է եւ մեր հյուրերն են այսօր Աշխեն Աբրահամյան, Թալին Մոսիկյան, բարի եկած. Մենք գիտենք Garje kitnatseri Մեծ ընտանիքին եւ գարբեդագործության մասին մեզ Ամառային ծրագիր 2 Այո Նորենց է Tun suțaperet. Haber. Iscătuc aisă are simeci canidarie cu canidarie urvazec. Zanotați-ne. Hai, digine, mă. E da, bânteții. Պետք է, եթե չսիրես, չես ստանա համբերություն ունի։ Եվ կոս մնե, որ համբերություն գուզե։ Միայն սոր բացովս չփավարար։ Սեմ մորցված է, նոս Իրենց տապլոներում հայկական քորքերու կծած Բայց մենք օդարին ենք գործած ենք։ Դեր պիտի խոսինք այդ մասին։ Չէ, երբ ստանցեցիք այս գործը։ Ես երկու Եվ շատ ուրախությամբ ներս են լան շատեր գային, որ չէինք դերենք այդ աստիճանի, այդ մագարի երու փորձարութեն են, երկու Ակադեմիայի մասին խոսինք, այո, գծագրություն խորքի մեջ, որ բոլոր արվեստներն են այս պարակային իր ներքին ները դարիկային ինչպես հրացեք եւ արդյոք այս տարվան համար ինչ նորություններ դրոսոստին։ Ուրեմն մենք դարիկային բաժանումներ հրացենք 5-ին 7 Արեգան 14-ին 16, 17-ին 55-ը։ Այո։ Որ ունինք մենք դաղանտը գսկա իր մեջը, կամ գրնալ, այլ ինքը դաղանտը չունի, բայց գսիր է, գրնա մերքով կալով իր զարկացնել այդ մեկը, բայց այս մեկը սիրողագար է, այո, այո, վկայականներու հետ կապված պիտի վերադառնանք, որտեղ գուզեմ քննել թե աշակերտ
Dacăin, iete bili xosim garbe da corzu ce am masin, axen vor șat hin are să asiga. Ați nat irgarkin zarka, ța vara. Știu ce am meci, nu-i nal, genta trim garbe da corzu ce. Alin, da. Gahuică. Hüsrat. He do ciu pal. Pațutium. Kin ansatze dar percebi ba zartaranki galerinere gdesnenk satsvi Polorovin dar peren irar me, pa cer. Gorzikov gashadin, yev purtov. Ir aseguni yev hamrelga. Ugagi երբեմն բայց մենք գիտենք իքիվա նույնիսկ դուներում եք գսել մեծ մամային Ame ma chiki der. Երբ տեսան բստիկ Էլի իրենց մոր մեծ Մալ մորս կոմեր ինքնամփոփ Գիտեք Որ կանով գոքնեն Մտածան Մենք պիտի կձենք Եվ որ Սխալ պամում են
մերկով կալով գզարկաց ենք արվեստագետներու մասին գսոր մենք YouTube-ի վայրն չենք դերգոր ծեր բացադրածներով գործենք որ միշտ կծակրություններ կբերեն Peri naev kicharach gatagov mart ir vacharner uni amen dan mech amen bats yerekhan aisor naev anamper azenk mian koch Ինքը պիտի հավատա, որ ինքը իր ձեռքով կաշխատի, դիմացինը այսպես գարժևոր է, ադ է կյանքը, չէ, կյանքը հետաբնտող, պարը գարձեմ ալբեք Հարաբություն ինչպես մի պանով մը գսում։ Այսինքն գպործես ինք թրած է ընդորին։ Կից այսպես թրած։ Չուննալ գարձ կանկատ Ելեկտրան Չմի գմոց ասխանին Ամը չնենք Այն կիդակցուտ չլար ամեն ինչ գյանտնալ այդպես է։ Ինչ եթե ձերքը տվիդի չաշխացն ես, թե ուս խոս դի հոգնի Եվ հոսպի և ձեր մար նագի համար նույն Հոչունը, մեկը բետք Այ, վստա, բատ Հոչյան մասին եթե բիդի խոսինք, ինչպես պաժնանք Սան պացադրեցի
հետևանք ունի։ Երկու ընդունակ էին, աղջիկ թե դղա։ Գհասնի մինչև, ինչ ծրակիր տրած է, ինչ են դարել է։ Եվ ունգն։ Աննայինք։ Իսկ տասերու բարակային որ գսեի։ Ինչ ծրակիր տրած է։ Բիդի սկսին սորվելով, եվ բիդի փորձեմ մեմը գարբետ, մեմը գարբետներ անշուշտ մեծ գարբետ բիդի չրիսենք, բստիկ նմուշներ են դաղտագես շրջանագով։ Այսին իրենց բիդի աշխացն։ Որջան ձրակիր գա, ծանտեսի, ներգայցրը, բադագը ադեր հարցում։ Արդյունք են գախյալ է, բայց ես գարելիս բիդի ընեմ, գարելիս բիդի ընեմ, որբեսի ծնողները դեսնեն ասը, ինը ամսվա աջացքին ինչ սորվեցան, ժամանակի ինչպես լեցուցին և եթե արիտ ունենան ամեն ինչ իրենք պիտի քնեն, ինչպես ծրակ։ Չէ, գետրոնը ինք պիտի դրամատրի, ամեն ինչ։ Ասի ալ շատ կարևոր է, գները կարծուցի, բայց նաև չէ, չէ, բոլոր քույկերը այսինքն գետրոնը ինքը գնակ դրամատրե բոլորին։ Որ տարեշրջանի ոչ տարվան, այս պարակային տարեշրջանի Հարակային չենք կրնալ գեցնել արմունքներ բիտ դա նույնիս մեստր կլասի համար, որդև մեր սուցմունքներ գոտ Ասի խոսակ երկու արվեստակի երկու միասին շողով գնեք ծրակիրը, իսկը ուզեն գանք մգնը գադեք աշագերտները ինչ անցնել տասին մեջ ենք այսինքը ացևով իրենք մոզայիկը գսում գրնանան էլ։ Անոնք որոնք կավարդ։
գրնան աչալեր է կամ շարունակա ընդհանրապես ասենք սիրողական է գան գտեսնեք վստահեմ դղանտներ եւ գսեք ծնողներուն որ հանցարարեք չէ որ գու ավարտական աշ Անգե յետ կե որ գորոշվի եթե այս անձը Հայաստանի Շարունակել եւ նույն վգայականին, այսինքն համազոն վգայականներ բի նա աչքնա է Հիմա եթե որ ծեր աշակերտները ծվինչ է եւ Արան արեստ մնե, արանցին արեստ Բուկին միացում հավակույն ձևով պետք Համասիկա աղջիկներու կում մարդ ամեն պան մեջ օրմը Ինչու՞ չէ նաև հոբի նախասիրության Այո, այո։ Ես նորից ելացի, ադա էսենք Ագին նորից գտակցն է մամաներու ճարածկ ռեն դարբերը Այսինքն ամեն դնող որտեղ հիմա մադը տրիր վեր պետք է այդ բզդիկ եվ Եվ իդ կգզարմանանք ասեմ բանի մը արժեքը չեն գիրեր, լավ։ Հետ ուրիշ բան մը գա։ Սորվեցուցիկ չի գա։ Կարելի է օգտագործել։ Մամաները որ
վեր այ ակուստիկ ժակետներ կուլբա մեն քույն գունենա բայց բարավի չեմ ունի մեզ բաղածեմ մեզ ամայ սերգին Queenus queen she khnayo mis tserakortsneren Că vet că să-l vor întara pe se vor gohosin că Այս զրույցին հիմնական նպատակ իրենց համար է, որպեսի իրենք իրենց ծավակներուն նաև ոչ մի Ուկան գսեն վստան, որ չեմ գիտեր ինչ կսիրե, եվ որ հետևիք, եվ որ Եթե ասեղը այո, հետևին, Եվ որ նա 5 տարեկան բզդիկ մի հետ գայինք Ձնո Քիդեր, բայց չենք սուր ալ այդ Ամ վերջացա համասկայինի վար կգանքնի են, ամպոր, ամեն միջոցները ամեն ինչը, բարակա ար բարակա Ադոր համար է, որ գկաչալ էր Պախտապար, բայց գան Որև շրջանային վարչու չէ Այնը բիդի դրամատր է Հասեր են, որով հետև Այնը պիտի զարգացներ կձակրություն չափ տվա փեր կան ասի իրենց գոք Այլիս բիդի չխը
մեզի հյուրն։ Չուչյան, խնամար։ Ոչ, օդարներ ալ գուկ։ Շատ։ Որսեներ վստայցեք։ Վեսներու հետ։ Չգա ինչպես նաև մեր։ Հայն հայ մանուգին նույն կանալ կարևոր է համասկայինի պեսի աբակային և որ մեծնան ասպես դիգներ իրենք այդ ձևով է որ գմեծ։ Հայնի կեղարվեսի տբրոցներ են ղեկավար, աշխատներ ու և պարի վերամուծ սեզին։ Անհամպեր դարևերջին գսպասենք։ Շնորհակալություն ցանի հաղորդավարդ։